Tu vois, tu vois.
Երանի բոլոր նրանց, ովքեր բնակվում են Տիրոջ տանը, նրանք հավիտյան հավիտենիս պիտի օրհնեն քեզ, որքան աճելի է քո արքի տակ զորությունների տեր, իմ հոգին քո գավիթն է ցանկանում ու փափագում, Պողոս Առաքյալի Թեսաղոնիկեցիներին գրած առաջին նամակից է ընթերցվածս. Կտակ վարաճական սիրով տորոք հանկության զարայքո, Սիմոն Ջաֆրիշյանի հոգուն, Հիշին նրանք ու արքայության կալստյան մեծ օրը, Արժանասու Բողորմութիան, Դավութիան են մեղքերի Թողութիան, բայց Ձարասու տասերով քո սրբերի հետ աճգոմյան տասուն, Գանձի դու ես դերը, և առաջ ամենքի կադավոր գենտանյաց է մերելոց, և քեզ վայելե պարկ, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և Ավիդյանս Ավիդենից, ամեն. Հայր մեր, որ հերգին ես է, սուրբ և երիցե անունքո, եկեղեցե արքայությունքո, եղիցին գանքո, որպես հերգին ես և երկրի, ասաց մեր անապազոր, դու մեզ այսօր, և թո մեզ պարտիս մեր, որպես և մեկում մերոց վարդապանաս, այս հրդյած մեզ իճարե, զիտվոյ արկայություն, և զորություն, և պարկ հավիտյանս, Ավիդենից, ամեն։ Հարնհոր և որդվո և օգվուն սրբո ամեն։ Ես եմ կյանքը և հարություն, և ով որ ինձ ցավադա, արժանի պիտի լինի երկնքի արքայության։ Լսեմ աշուկ պարոնախարար, պետական մարմինի ներկայացուցիչներ և սիրելի ժողովուրդ։ Դժվար պահ է մեզ բոլորիս համար, սրտանց իմ սրբազան հոր դեր Ռաֆայել արքեպիսկոպոս Մինասյանի անունով, առաջնորդ Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի և Արևելյան Եվրոպայի կաթողիկե հայոց առաջնորդը, սրտանց կծավացինք Ջաֆրիշյան ընտանիքի բոլոր հարազատներին, իր հոր իղբորը, մորը և բոլոր հարազատներին, ինչպես նաև մեր բոլոր Բանիկի գյուղի համայնքին հետ։ Բարի ճանապարհ քեզի ցրեցյալ որդիագի, Աստված քեզի հետ մեզի համարալ աղոթե, որ մենք էլ արժանի լինենք երկնքի արքայության։ Աստված պահե և պաշտպանե ձեզ բոլորիդ։ Լսեմ աշուկ պարոնախարար, Հարգելի հայրենակիցներ, իհարկե շատ դժվար է խոսը նման պահերին, բայց ես այստեղ եմ մարզի ղեկավարության, զինված ուժերի ղեկավարության և մեր հասարակայնության լայն շերտերի մասնակցության հետ, որպեսզի մենք մեր
սրտի սփոփանքի խոսքը ասենք Սիմոնի հիշատակի այս արարողության պահին։ Ես չեմ ուզում ասել հրաժեշտ, որտեղ մենք հրաժեշտ չենք տալիս։ Սիմոնը միշտ լինելու է մեր շարքերում։ Ես ասում եմ հիշատակ, որովհետև նման մարդկանց հիշատակով է, որ մենք կարողանում ենք կերտել մեր պատմությունը և նաև այս դժվարին իրավիճակում գոտեպնդվել, ամրապնդվել և հենք ստեղծել մեր ժողովրդի ապագա զարգացումը, առաջընթացը ապահովելու համար։ Դժվար ժամանակներ են մենք ապրում և այդ դժվար ժամանակները իր ուսերի վրա առաջին հերթին զգում է մեր ողջ ժողովուրդը, ոչ միայն անվտանգության, այլ նաև բոլոր ոլորտներում, և այդ դժվարություններն են, որ մեր պատմությանը թարք են բերել մեր ամբողջ անցած ճանապարհի ընթացքում, որովհետև ապրելով տվյալ տարածաշրջանում մենք միշտ պայքարի մեջ ենք եղել, մենք միշտ ազատատենչ մեր ոգին փորձել ենք ավելի անկախ ունենալ, մեր ժողովրդի համար ավելի լավ պայմաններ ստեղծել, բայց միշտ մեզ հարվածել են և այդ հարվածներից մենք հարկով ենք դուրս եկել և գոտեպնդվել ենք։ Եվ դա նշանակում է, որ յուրաքանչյուր մեր պատմության դժվար ժամանակահատվածում մենք պետք է գտնենք այն ելքը, այն գոտեպնդումը, որպեսզի այդ հարվածներին մենք դիմանանք։ Եվ այս ամենի շրջանակներում կարծում եմ, որ այսպիսի տխուր պահերին առաջին հերթին մեր ժողովուրդն է վիշտ ապրում, վշտակից լինում տվյալ ընտանիքին, հարազատներին, հանիկի հասարակությանը, մեր ողջ ժողովրդին և դրանից ելնելով էլ նաև հետևություն անում։ Ես ուզում եմ առաջին հերթին սփոփանքի իմ խոսքերը ասել մեր ողջ ժողովրդին։ Ասեք, տեսնեմ, երբ է հայի կյանքը եղել հեշտ։ Երբևիցե, միգուցե խորհրդային միության տարիներին, բայց միշտ մեր հարևանների հետ մենք մահակի ու քարի կռվի մեջ ենք եղել և միշտ հարվածները այդպես եղել են, թե թիկունքից, թե կողքից, բայց դրանից մենք պատվով ենք դուրս եկել։ Եվ այդ պատվով դուրս գալու պահը մենք զգացինք նաև Արցախյան ազատամարտի ժամանակ և նաև այսօր էլ ամեն օր զգում ենք, երբ որ մեր զինվորները սահմանին պատվով պաշտպանում են մեր հայրենիքը։ Երկրորդ, իհարկե ուզում եմ ասել, որ սա մեծ հարված է նաև բանակի ղեկավարությանը և ողջ անձնակազմին, որովհետև մենք կորցնում ենք մեր ծառայեկից ընկերոջը, մենք կորցնում ենք մեր ենթակային, կորցրել ենք և հրամանատար, և զինվոր Հայաստանի և Արցախի տարբեր հատվածներից, և յուրաքանչյուր այսպիսի դեպք կուտակվում և բանակի հրամանատարությանն է առաջին հերթին հարվածում, որովհետև երբևիցե մենք չենք ուզի, որ մարդիկ իրենց երկնային կյանքին հրաժեշտ տային, որովհետև յուրաքանչյուրի ծառայությունը, յուրաքանչյուրի գործունեությունը այսօր անհրաժեշտ է մեր երկիրը պաշտպանելու համար։ Եվ այստեղ շատ-շատ հրամանատարներ, շատ-շատ գեներալներ, սպաներ կանգնած են, ովքեր որ տեսել են պատերազմի դաժանությունները, տեսել են դժվարությունները, ունեցել են հերոս ընկած ընկերներ, զոհված ընկերներ, և այսօր շատ դժվարին այս ժամանակը հատվածում, նաև ցավալի կերպով դա տեսնում են։ Եվ իհարկե ամենամեծ վիշտը այսօր Ճաուրոսյանների ընտանիքն է ապրում, Սիմոնի հայրը Ռաֆիկը, եղբայրը Ժորան, մայրը Կարինեն, տատին Ռիմա տատիկը, և ուզում եմ, որպեսզի մենք բոլորս միշտ լինենք նրանց ընտանիքի կողմ։ Բանակը իհարկե ամենօր չի կարող լինել, որովհետև այն ամենայնիվ գտնում են, որ բանակը իր առջև դրված խնդիրը պետք է կատարի, պետք է շարունակի։ Այսպիսի դեպքերում մենք սառնասրտորեն հետևություններ ենք անում և փորձում ենք ճիշտ որոշումներ ընդունել և նաև շարունակել մեր առջև դրված խնդիրները, բայց հասարակությունը պետք է լինի նման ընտանիքների կողքին, նրանց հարազատների կողքին։ Ես ուզում եմ
ձեր ընտանիքին համար սփոփանքի խոսքեր ասել, ցավակցել եւ միշտ յետին կոնարում եմ ձեր ընտանիքի առջեւ, որովհետեւ դուք այն անձնավորություններից եք, ով դժվար ժամանակահատվածներում չի վարանել Սիմոնի ավակ եղբորը Ժորային 2012-14 թվականին ուղարկել ծառայելու Մեհրաբում եւ նա պատվով ծառայել է իր ծառայությունը տվել է եւ նույնն էլ անել Սիմոնի հանդեպ ուղարկել իր սրբազան պարտքը, համանդրական պարտքը հայրենիքի նկատմամբ կատարելու համար։ Ես խոնարհում եմ այսօր Սիմոնի հիշատակի առջև նրա ողջ ծառայության, թեկուզ այդ պահին ինքը զոհվել է դիպուկահարի կրակից, բայց այդ տարիների ընթացքում ինքը ցույց է տվել իր արիությունը, ցույց է տվել իր նվիրվածությունը մեր հայրենիքին։ Մեր ազգային բանակը այսօր առանձնանում է հայրենասիրության բացառիկ աստիճանով Սիմոնի նման զինվորների ծառայության հաշվին։ Մենք խոնարհվում ենք նրա հիշատակի առջև եւ նաեւ ուզում եմ ասել հետեւյալը, որ մենք չենք կորցնում մեր ընկերներին։ Մեր ընկերները մեր կողքին են, նրանք առաջին հերթին հայրենի հողում են, վաղը մենք Սիմոնի դին կհանձնենք, ինչպես Սուրբ Հայրը ասաց, որ ծնվել է հողից եւ նաեւ կգնա մեր մայր հողում է լինելու, մեր հարազատ հանիկում է լինելու եւ այն հուշարձանը, որը որ կանգնելու է նրա ֆիզիկական գոյության վրա, այն հարեղեն կոթողն է լինելու, որ նրա հոգու ջերմությունը արևի ճառագայթների կողմից խփելու են այդ հուշարձանին եւ անդրադարձ կատարեն, սփռվեն մեր ողջ ժողովրդի վրա, որովհետեւ այսպիսի մարդկանց հիշատակ մենք պետք է վառ պահենք։ Ես ուզում եմ ասել, որ ողջ ժողովուրդն է հարազատ զավակի նման վերաբերվում ցանկացած զինվորի, բանակի ողջ ղեկավարությունը, ինչպես դուք Ճավրոշյանների ընտանիքը, այնպես էլ ողջ ժողովուրդը Սիմոնին հարազատ զավակի նման է ճանապարհ դնում դեպի երկնային կյանք, դեպի հավիտենականություն, ինչպես Աստվածաշնչում ասված է, հավատի Սուրբ Մարտը մղիր եւ միշտ կանչիր, կարչիր հավիտենական կյանքից, որին կոչված ես։ Եվ ինքը ապահովել է հավիտենական կյանքը։ Մեր նման զինվորները իրենց 18-19 տարեկան հասակում հրամանատարները, որոնք որ երիտասարդ իրենց կյանքն են տալիս 21 մինչև 30 տարեկան հասակում, ապահովում են իրենց հավիտենական կյանք։ Եվ իհարկե նրա ծառայության համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրամանագրով գրող Սիմոնին մարտական ծառայության մեդալով են պարգևատրել։ Անկասկած այս ծառայությունը որոշակի առումով նաև հանդիսանալով որոշակի ռազմական առանձնահատկությունների արդյունք, մենք նաև կարճ ժամանակահատվածում կներկայացնենք Հայաստանի Հանրապետության պարգևի պարգևատրելու։ Բայց կարծում եմ, որ պարգևը չէ, պարգևը այն հուշն է լինելու, որ պահելու է իր հարազատները, իր ծնողները, բայց ամենամեծ պարգևը, ամենամեծ այսպես գնահատականը տալիս է սեփական ժողովուրդը իր հայրենի, իր զավակների համար։ Սիմոնը մեր շարքերում է դեռ ավելին։ Մենք այստեղ ենք մի շատ կարևոր բանի համար։ Իհարկե շատ դժվար է հենց այս պահին Սիմոնի հարազատներին, այս վշտի պահին ինչ-որ բան բացատրել, բայց ուզում եմ ասել հետևյալը։ Սովորաբար այսպիսի ցավը որոշակի նաև մեղմանում է առաջին հերթին տվյալ անձնավորության արժանապատվության, նրա սխրանքի, երկրորդը, որ հասարակությունը կիսում է այս վիշտը եւ մենք պարտավոր ենք այս վիշտը կիսել եւ միշտ աջակից լինել նրանց ընտանիքին, բայց երրորդը ժամանակ, իհարկե ժամանակ ինչ որ մի ձեւ մեղմանում է, բայց մենք այստեղ ենք, որպեսզի մենք հասկանանք հետեւյալը, որ ժամանակ պետք չէ, որ մենք հասկանանք, որ
նման զինվորները արժանի են մեծ գնահատանքի, նրանց քաջագործություններն ու սխրանքները չափազանց բարձր են գնահատում, ժամանակ պետք չէ, որ մենք հասկանանք, որ առանց պայքարի մենք չենք կարող ունենալ ազատ հայրենիք, եւ այս պահին, երբ որ մենք խոսում ենք նրա սխրանքի մասին, այս ցավը, հպարտությունը, ցավը եւ նրա կատարած սխրանքը միանում են եւ մեր բոլորիս համար բերում են հպարտություն, հավատացեք, առաջինիսկ վարքյանից, րոպեից մենք հպարտություն պետք է ապրենք նման զինվորների քաջագործությունների համար եւ իհարկե այն այսպես ամրանում է եւ մեզ բոլորիս համար առաջին հերթին բանակի ղեկավարության համար բերում պատասխանատվության միայնպիսի աստիճանի, որ այլևս մենք սխալներ չգործենք, լինենք ավելի հետևողական, բայց ես չեմ կարող ասել, որ վաղը կլինի այդպիսի դեպք, թե չի լինի, տա Աստված, մենք պետք է ապավինենք Աստծու զորությանը, որ չլինի դեպք, բայց եթե հանկարծ փորձություններ լինեն, ապա ևս երկու սրբություն կա, որոնք իրենց գործի դիտեն, դա Հայոց բանակի հրամանատարությունն է եւ Հայոց բանակի զինվորներն են, ովքեր որ հենց այսպիսի սխրանքներով ապահովում են մեր խաղ առարումը, այնպես որ ինքը մեր շարքերում է եւ ես այս մեդալը ուզում եմ հանձնել Սիմոնի հորը եւ ասենք ևս մեկ անգամ խոնարհում ես մեր ժողովրդի, մեր բոլորի, մեր բանակի ղեկավարության կողմից հիմա կհամբուրեմ Սիմոնի ճակատը եւ նրան երկնային կյանքի բարի ճանապարհ կասենք, մշտապես նրան զգալու մեր տակ, մեր հայկական, մեր հայրենի լեռնաշխարհում, մեր հայրենի հողի մեջ։ Բարի ճանապարհ քեզ, Հայրիկ։ Thank you.